Երևան ապարանի հատվածում մենք 3 մեծ կտոր ունենք միջին նորոգման, Ջերմուկի հատվածում ունենք կտորներ միջին նորոգման, Սևանի շուրջը, ուրեմն Շորժայից դեպի Վարդենիս, այստեղ մի մոտավորապես 17 կիլոմետր ունենք միջին նորոգման, հիմնական ուղղությունները հետևյալն են. Երևանից դեպի Վրաստանի սահման մենք պետք է ունենանք երկկողմանի բարձր որակի ճանապարհ, եւ Գյումրիի կողմով, եւ մյուս անցակետով, հա, դրա շրջանակներն ամբողջ ծրագրերը, նաեւ հարավային ուղղությամբ ունենք լրացուցիչ հիմնանորոգման ծրագրով բավականին մեծ հատվածներ դեպի Մերլի. Սա է հիմնական պրոյեկտները, ասեմ, որ նախորդ 5 տարիների ընթացքում սա աննախադեպ քանակով ճանապարհաշինական աշխատանքներ ենք այս տարի իրականացնելու, 300 կիլոմետրից ավել, հաշվի առնելով նաև այն, որ արդար մրցույթների արդյունքում ունենալու ենք տնտեսումներ, այդ տնտեսումները նույնպես ուղղվելու են ճանապարհաշինական ոլորտին, այսինքն 300-ից հաստատ ավել է. Դա միայն այս տարի կողմնա, այդ ճանապարհները դեպի Վրաստան և Մերլին 300 կիլոմետրը 19 թվականի համար է ասում։ Այո, բայց ոչ թե ամբողջական վերանորոգման, այլ այն կտորները, որոնք վերանորոգման կարիք ունեն։ Ինչքան ամանալու։ Կան էլի ճանապարհներ լինելու են, որոնք որ նորոգման կարիք են ունենալու, բայց այս տարվա պլաններով չկան։ Միանշանակ, այո, իհարկե, մենք ամբողջական ճանապարհաշինական ցանցը չենք կարող մի տարում վերանորոգել, դա շատ մեծ… Ինչքան է… Ես ասեմ, թե գնահատականով Ասիական զարգացման բանկի 2015 թվականի արված գնահատականով ամեն տարի որքան պետք է ծախսվեր, որպեսզի ճանապարհային ցանցը վերվեր պատշաճ մակարդակի, իրենց գնահատականով դա եղել է շուրջ 20 միլիարդից ավելի, 20 միլիարդ դրամից ավելի ֆինանսավորում։ Բայց պետք է հաշվի առնել, որ սա ամբողջ ճանապարհային ցանցին է վերաբերվում։ Ես ուզում եմ նշել, որ մենք պետք է մոտենանք այդ ցուցանիշին, այնուամենայնիվ պետք է հիմնական շեշտը դնենք մեր Հայաստանը տրանզիտ գոտի սարքելու այս ուղղությամբ ջանքեր գործադրելու վրա, և դեպի Վրաստան, և դեպի Իրան, և այս ուղղությամբ մենք ուրեմն այս տարի 15 միլիարդից ավելի ճանապարհաշինության վրա գումար ենք հատկացնում։